Այս նոր տարին արժե նշել նոր բնակարանում։ Հաճարապետի ամանորյա հրաշքը 5 նոր բնակարան, 500 iPhone եւ 350 միլիոն դրամ է նվիրում։ Միացիր մեզ ու իրականացրու երազանքդ անիվի օրական մեկ անվճար պտույտով։ Հաճարապետ.am։ Բարև ձեզ, 24 TV-ն շարունակում է իր աշխատանքը։ Ինչպես գիտեք, դեկտեմբերի 7-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել էր Գյումրի մասնակցելու երկրաշարժի անմեղ զոհերի հիշատակին նվիրված արարողությանը։ Այն տեղի է ունեցել Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու բակում հուշակոթողի մոտ։ Սակայն ավանդույթին հակառակ արարողակարգը չի վարել Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Աջապահյան Սրբազանը։ Նրան փոխարինել է մեկ այլ հոգևորական։ Թեմի առաջնորդն այս կապակցությամբ փոխանցել է, մեջբերում եմ. «Նա իմ վարչապետը չէ, որ ես նրա առաջ հոգեհանգստի կարգ մատուցեի»։ Ուղիղ կապ ենք հաստատել Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանի հետ։ Օրհնեցեք, խնդրեմ, բարև ձեզ։ Աստված օրհնի, Աստված պահապան ձեզ։ Սրբազան, ինչու այս տեսակ պահվածք եւ այս տեսակ պատասխան։ Այսինքն ինչ կա զարմանալու կամ ինչ կա չհասկանալու։ Ես չեմ հասկանում չհասկանալը։ Ինչ խնդիր կա։ Ես չեմ Առնվազն հասկանում խնդիրը։ հոգևորականի խառնվածքին բնորոշ պահվածք չէ։ Միթե այդքան ձեր հոգին խռովված է եւ ի՞նչն է ըստ Այսինքն, էության։ այսինքն հոգևորականը ինչ է, պետք է կամակատար լինի, այսինքն ով ինչ ասի պիտի կատարի անվերապահորեն։ Մենք ի վիճակի չենք 3 միլիոնի քմահաճույքը կատարելու Հայաստանում կամ 10 միլիոնի քմահաճույքը կատարելու ի վիճակի չենք։ Հետո ես կոչվում եմ Շիրակի թեմի առաջնորդ եւ Շիրակի թեմի առաջնորդ եմ 22-րդ տարին է։ Այն երիտասարդներից ոմանք, որոնք չեն հասկանում կամ հիմա համացանցում շատ իմաստուն ոճով ինձ քննարկում են եւ հայհոյում են, նրանք ծնված չէին, երբ որ ես Շիրակի թեմի առաջնորդ էի։ Այսինքն չեմ հասկանում ես, խնդիրը ինչումն է կայանում, ինչումն է խնդիրը։ Ցանկացած հոգևորական իրավունք ունի արարողություն կատարելու եւ իրավունք ունի չկատարելու։ Ոչ մի հոգևորական պարտավոր չէ որևիցե մի արարողություն կատարելու ինչ-որ մեկի ցանկությամբ, եթե այդ ցանկությունը չի բխում իր ներքին համոզմունքից, հոգևորականի ներքին համոզմունքից եւ անհրաժեշտությունից։ Ինչ կա այստեղ զարմանալու։ Ես երկու շաբաթ առաջ որակումներ եմ տվել եւ այդ որակումների տերն եմ այսօրվա վարչապետի աթոռը զբաղեցնող անձին։ Այո։ Հետևաբար ես իմ խոսքի տերն եմ։ Ես ինչպես կարող էի գնալ, հա, եւ արարողակարգի համաձայն իր ձեռքը սեղմել եւ ասել բարի գալուստ, երբ որ երկու շաբաթ առաջ ասել են, որ նա վարչապետ լինելու իրավունք չունի։ Իսկ ինչպես էիք կարծում։ Ես այդ աստիճան անբարոյական չեմ, որ երկու շաբաթ իրեն ասեմ, գիտեք, հոգեկան հիվանդ է այս մարդը, երկու շաբաթ հետո գնամ, ձեռքը սեղմեմ եւ ասեմ բարի գալուստ, պարոն վարչապետ։ Հիմա ոմանք ասում են գնայիր, ձեռքը չսեղմեիր, այսինքն դա ավելի լավ պիտի լիներ։ Ես չեմ ցանկացել այդ անձի ներկայության արարողություն կատարել, բայց ապահովել եմ արարողության կատարումը։ Դա կարող էր լինել իմ պարտականությունը իբրև հոգևոր առաջնորդ։ Ես թափուր չեմ թողել տեղը, լիազորել եմ այն հոգևորականին, որը իր ընտրությամբ կարծում է, որ վարչապետը այս ամենի մեջ մեղավոր չէ, եւ ես էլ հարգում եմ իր դիրքորոշումը, ռեպրեսիաների չեմ ենթարկում, եւ իրեն ասել եմ, քանի որ դու այն համոզումին ես, որ վարչապետը դավաճանական ակտ չի կատարել, գնա եւ կատարի իր ներկայությամբ հոգեհանգստյան արարողություն։ Գնացել է, կատարել է։ Ես չեմ գնացել, ես մնացել եմ Սուրբ Յոթվերք եկեղեցում, Սուրբ Յոթվերք եկեղեցում մասնակցել եմ պատարագին եւ կատարել եմ հոգեհանգստյան արարողություն։ Ինչ խնդիր կա այստեղ, որ այդպես ոմանք ձեռքերը քշտել են եւ լծվել են թեմի առաջնորդին սովորեցնելու, թե ինչպիսին պետք է լինի թեմի առաջնորդը։ Ես արդեն անցած անգամներին ասել եմ, այդքան գիտեիք, դուք կայիք լինեիք։ Այդ երիտասարդ դեղնակտուցները, որոնք այսօր խելք են սովորեցնում, թող գան հոգևորական դառնան, այդքան լավ գիտեն, թե ինչպիսին պիտի լինի հոգևորականը։ Ես այսքան եմ կարողացել լինել հոգևորական։ Ձեզ չի բավարարում, դուք եկեք դարձեք հոգևորական։ Ես ձեզ չեմ արգելել։ Ուրեմն կողքից շատ հեշտ է խոսել եւ ասել, այսինչը պիտի աներ, այսինչը պիտի չաներ, այսինչը իրավունք ուներ անելու, այսինչը իրավունք չուներ անելու։ Այդ ով է, որ որոշում է թեմի առաջնորդը ինչ իրավունք ունի եւ ինչ իրավունք չունի։ Որ սահմանադրության, որ կետով, որ կանոնադրության, որ քրեական օրենսգրքով։ Որ հայ եկեղեցականը առաջնորդվում է հայոց կանոնագրքով, եկեղեցական որոշումներով, ամենայն հայոց կաթողիկոսի հրահանգներով։ Եվ այստեղ ոչ մի խաժամուժ չկա, խաժամուժի ասածով չի առաջնորդվում առաջնորդը։ Եվ երբ որ խաժամուժ ասում եմ, ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, որովհետև այն լուտանքները, այն հայհոյանքները, որոնք իմ հասցեին գնացին այս 24 ժամվա ընթացքում, ուրիշ ձև չես կարող որակել։ Որովհետև գիտենալով, որ հոգևորականը չի կարող իրենց լուտանքին լուտանքով պատասխանել, հայհոյանքին հայհոյանքով պատասխանել, ամեն տեսակի չափ ու սահման անցան։ Եվ ես զարմանում եմ, որ մեր ազգի մեջ կա այդպիսի խավ, որը ինքը քոր կոպեկի օգուտ չի տվել ոչ երկրին, ոչ ազգին, ոչ եկեղեցուն, բայց շատ լավ գիտի, թե ինչպիսին պիտի լինի առաջնորդը։ Այդքան լավ գիտեիք, գայիք 32 տարի առաջ դուք նստեիք, 22 տարի առաջ դուք լինեիք։ Այսօր դուք եղեք, եկեք եղեք, այդքան լավ գիտեք։ Եվ վերջիվերջո, մեր ազգի մեջ երբ պիտի վերանա այս արատավոր երևույթը, սովորացնելու մեկին մի բան, որից դու տեղյակ չես, ուսուցանելու մի բան, որից խաբար չես։ Երբ պիտի վերանա այս արատավոր սովորույթը։ Ես երբևիցե հազար անգամ ասել եմ, կիբեռնետիկին կիբեռնետիկա չեմ սովորեցնի։ Ես չեմ համարձակվի ֆիզիկայի ուսուցչին ֆիզիկա սովորեցնեմ, քիմիայի ուսուցչին բացատրեմ, թե ինչ է քիմիայի հիմունքները։ Դե բայց ում հոգս չկա, ով դարդ ու ցավ չունի, բացատրում է, թե ինչպիսի պիտի լինի հոգևորականը։ Քաղաքական կոմպոնենտ տեսեք դրա մեջ։ Որում դեռատի օրիորդներ, դեռատի օրիորդներ, որոնք դեռ, չգիտես, հասկանում, երեկ չէ մեկ էլ օր ինչ-որ դպրոց են ավարտել, սովորեցնում են, թե ինչպիսին պետք է լինի հոգևորականը եւ թեմի առաջնորդը։ Եղբայր, ձեր դուք չէիք ծնված, երբ այս մարդը հոգևոր առաջնորդ էր։ Վերջի վերջո։ Ուրեմն ովքեր որ հայ եկեղեցու առաջնորդների նկատմամբ հավակնություններ ունեն, թող բարի լինեն, ամեն կիրակի օր գան եկեղեցի, քարոզ լսեն, սովորեն, հետո նոր փորձեն սովորեցնել։ Հայ եկեղեցին նրա համար չի, որ բոլորը սովորեցնեն եկեղեցականին ինչպես պետք է լինի, այլ որ գան եկեղեցի եւ եկեղեցականից սովորեն, թե իրենք ինչպիսին պետք է լինեն։ Ամեն ինչ շուռ է եկել, ծուռ հայելով եք մենք դիտում ամեն ինչ։ Այսպես էլ երկիր չի դառնա, երկիրը չի ստեղծվի, հասարակություն չի լինի, պետություն չի լինի։ Ես զարմանում եմ, որ ինչ-որ մի փոթորիկ են բարձրացրել մի բաժակ ջրում, առաջնորդը հրաժարվել է հոգեհանգստյան կարգ մատուցել Փաշինյանի ներկայության։ Դե հա ինչ, ինչ կա դրա մեջ։ Ինչ կա դրա մեջ։ Որովհետև ես իմ խոսքի տերն եմ։ Ես անբարոյական չեմ, ասեմ մի օր մի բան, հաջորդ օրը գնամ, կատարեմ մեկ այլ քայլ։ Երկրում անհնազանդության ակցիաներ են։ Ընդհանրապես երկրում ստեղծված իրավիճակի մասին մի քանի բառ ձեր դիտարկումները։ Այսօր կոչերով հանդես եկան։ Այսօր ատելության մթնոլորտ է, ատելություն է ամենուր։ Մարդ չկա, որ ինչ-որ մեկին չատի։ Մարդ չես գտնի, որ ինչ-որ մեկին կամ ինչ-որ մի խմբի չատի։ Այդ դա մենք ենք քարոզել, դա մենք ենք սովորեցրել, մենք ենք մեղավոր դրանում, եւ դրա հետևանքը եղավ հայրենիքի մի զգալի մասի կորուստը։ Էլ լսեք մի քիչ հոգեւոր հայրերը ինչ են ասում։ Չէ, դուք լսում եք այն, ինչ որ ուզում եք լսել, եւ չեք ուզում լսել այն, ինչ որ ձեզ հաճելի չէ։ Ես երբ որ ասում եմ դուք, կոնկրետ ձեզ նկատի չունեմ։ Բազմաթիվ անգամներ, երբ որ ինձ ասել են սրբազան, ինչ որ ինչու չեք խոսում, ձեզ կլսեն կամ ձեզ այսպես, ձեզ այնպես, ասել եմ ոչ։ Ինձ կլսեն միայն այն դեպքում, երբ ես իրենց հաճելի բաներ ասեմ։ Երբ որ հաճելի բաներ չեմ ասում, դառնում եմ թշնամի, դառնում եմ հանցագործ, դառնում են հոգևորական, որ իրենց պետք չի, որ իրենք հիասթափված են հայ եկեղեցուց, կարծես թե իրենց հիասթափությունից էլ հայ եկեղեցին պիտի խորտակվի։ Հայ եկեղեցին ոչ ինձանով է եկեղեցի, ոչ էլ հիասթափվողներով է եկեղեցի։ Հայ եկեղեցին առանց ինձ էլ կմնա հայ եկեղեցի, առանց այդ հիասթափվողների էլ կմնա հայ եկեղեցի։ Հայ եկեղեցու ընթացքը ոչ ես կարող եմ կասեցնել, ոչ էլ այդ ինքնահավանները։ Բայց հայ եկեղեցու ձայնը լսեք։ Հայ եկեղեցին այսքան ժամանակ, 2.5 տարի է շարունակ, եւ դրանից առաջ ինչ էր ասում՝ սեր, համերաշխություն։ Այսօր էլ ասում է՝ սեր, համերաշխություն, խաղաղություն։ Մեռաք իրար ատելով, մեռաք միմյանց ատելով, բոլորդ ինչ-որ մեկին թշնամի եք, դադարեցրեք հինը նորին, նորը հնին։ Ես ոչ մեկի թշնամի չեմ, ես նույնիսկ Փաշինյանին թշնամի չեմ։ Ես ասում եմ, սիրելիս, ստորագրել ես հայրենիքի հանձնման այդ կապիտուլյացիան, հեռացիր, հեռացիր, սիրով ենք ասում։ Մի կողմից, տեսեք, Փաշինյանին կոչ անողներ, ստիպողներ, պահանջողներ, որ պետք է դու հեռանաս, ինչպես դուք նշեցիք քիչ առաջ։ Մյուս կողմից, թեկուզ փոքրիկ, բայց ինչ որ աջակիցների խումբ, սա բախումների վտանգ չի պարունակում իր մեջ։ Մենք ուր ենք գնում այս կերպ։ Ինչու՞ պիտի բախումների վտանգ լինի, եթե ամեն ինչ լինի խաղաղության մեջ։ Ես ձեզ Չի լինում, Սրբազան, չի լինում։ Ես ունեմ քահանաներ, ես ունեմ քահանաներ, ովքեր կիսում են իմ տեսակետը, հա, ես ունեմ քահանաներ, ովքեր չեն կիսում իմ տեսակետը։ Բայց հարցրեք այն քահանաներին, ովքեր չեն կիսում իմ տեսակետը։ Ես իրենց երբևիցե որևիցե մի հալածանքի կամ բռնության, կամ հոգևոր բռնության ենթարկել եմ։ Մեզ մոտ ազատություն է այն հարցերում, որոնք պետք է ազատության մեջ լինեն, ինչպես մեզ սովորեցրել է մեր եկեղեցին, միություն կարևորի մեջ եւ ազատություն երկրորդական հարցերում։ Քաղաքական հարցերը երկրորդական հարցեր են։ Եվ երկրորդական հարցերում, այո, մարդ պիտի ազատություն ունենա։ Կարող է ամուսինը լինի Փաշինյանի կողմնակից, կինը իրավունք ունի լինելու, ինչ իմանամ, մեկ ուրիշի կողմնակից։ Եվ պետք է շատ հաշտ ու խաղաղ ապրեն մի հարկի տակ, առանց միմյանց հետ թշնամանալու։ Հաշտ ու խաղաղ չենք։ Գնում ենք լարված, պրկված ներվերներով, կրքերով եւ փողոցներում ամեն օր ակցիաներ են, հետեւաբար ինչի կբերի սա։ Որովհետեւ քաղաքակիրթ պայքար չի գնում, հայհոյանքներ են գնում։ Ի դեպ, ձեր հասցեին հնչող հայհոյանքները, մեղադրանքները ուղղորդված են։ Մենք հոգևորական ենք, ստիպված կաշվից դուրս գալով, մեր տղամարդկային ինքնասիրությունը զսպելով, հանդուրժում ենք այս հայհոյանքների հեղեղին եւ հայհոյանքներին հայհոյանքներով չենք պատասխանում։ Թեև որևիցե մեկը դեռ չի եղել, որ դուրս գա եւ ճակատի, մեր ճակատին ինչ-որ բան հայհոյի։ Այդ Facebook-ի էջերում թաքնվելով հայհոյելը շատ բոլորի մոտ էլ կստացվի։ Բայց բոլորը հոգևորական չեն, որ հանդուրժող լինեն։ Դադարեցրեք այս հայհոյանքները, դադարեցրեք այս թշնամանքը։ Արդեն հայրենիքի կորուստը այս թշնամանքի արդյունքն էր, ներքին թշնամու խժդժությունների արդյունքն էր։ Ապաշնորհության, ապիկարության, միմյանց մեջ թշնամի տեսնելու արդյունքն էր, միմյանց դեմ պայքարելու արդյունքն էր։ Փոխանակ բոլոր ուժերը համախմբեինք եւ մեկ գերնպատակի համար հայրենիքի փրկության գործին ծառայեցնեինք մինչեւ վերջին օրը եւ այսօր։ Թշնամի ենք փնտրում, միմյանց մեջ թշնամի ենք տեսնում եւ թշնամի ենք տեսնում նաեւ հոգեւոր առաջնորդի մեջ, ով ոչ մի անձնական հետաքրքրություն չունի, ով կլինի վարչապետ։ Ոչ մի անձնական հետաքրքրություն ես չունեմ, եթե անձնական պրիզմայով չափեմ, ոչ մի հետաքրքրություն չունեմ։ Ինձ ինչ ով կլինի։ Բայց ես ինչու եմ հետաքրքրում, որովհետև սիրտս ցավում է իբրև քաղաքացի եւ իբրև հայ եւ իբրև մարդ, այս երկրի համար, որ իմ հայրենիքն է, ձեր հայրենիքն է, մեր բոլորի հայրենիքն է, եւ որի մի զգալի մասը տվեցինք թուրքին, ասինք առ վայելիր, մեր ապաշնորհության, ապիկարության, հիմարության, տգիտության եւ ամբարտավանության պատճառով։ Եվ երբ հոգևոր առաջնորդ ասում է, որ բավ է, հեռացիր այն անձնավորությունը, որը ստեղծել ես եւ մեղավոր ես, եւ նախորդներն էլ եւ մեղավոր են։ Նախորդների նախորդներն են մեղավոր։ 30 տարի ծուռ է գնացել այս երկրի ակոսը, որովհետև առաջին եզը ծուռ տարավ։ 30 տարի սպառել ենք, մսխել ենք, երկրի մուխը մարել ենք, եւ հոգեւոր առաջնորդը իր այդ վշտի մեջ, որ անձնական վիշտ չէ, անանձնական վիշտ է, վշտի մեջ քայլ է կատարում, իբրև աղաղակ, իբրև բողոք։ Եվ ինչ է լինում դիմացը արձագանքը, հայհոյանքներ, լուտանքներ, եւ այսպես ուզում ենք երկիր ստեղծել, ուզում ենք պետություն ստեղծել, ազգային պետություն ենք ուզում ստեղծել։ Ձեր հանդեպ այդ սոցցանցային հայհոյանքները եւ այլն եւ այլն, դուք կարծում եք ուղղորդված է, թե դա հասարակական ինչ որ։ Գիտեք, արդեն դա հետաքրքիր անգամ էլ չի, որ ուղղորդված են կամ ոչ։ Ուղղորդված են վատ, ուղղորդված չեն շատ ավելի վատ, շատ ավելի վատ։ Գիտեք, ես էլ կարող եմ, ինչպես իմ աջակիցներից շատերը գրել էին, ասել էին, որ դուք կգնաք, Սրբազանը կմնա։ Ես էլ կարող եմ այդպես մտածել, ասել կգնաք, ես կմնամ։ Բա հարցը բայց իմ մնալը չէ, ոչ էլ իրենց գնալն է, հարցը այս վիճակն է, երբ որ մեկս մյուսին չենք սիրում, երբ որ ոչ մեկիս մեջ քրիստոնեական նվազագույն սեր չկա։ Մենք վերջին երկու տարում սկսեցինք իրար սիրել։ Երբ որ ասում է ինչ-որ բան, այսքան ժամանակ չհասկացան, այս 22 տարվա մեջ չհասկացան, որ ես որևիցե հանդիմանություն եթե անում եմ, որևիցե մի կշտամբանք անում եմ, դա սիրուց եմ անում։ Երբեք չկարողացան հասկանալ, որովհետև մարդիկ իրանք չունեն սեր, որպեսզի հասկանան, թե ինչպես կարող է լինել հայրական կշտամբանքը։ Երևի հայրական կշտամբանք չեն տեսել, հայրական հանդիմանություն չեն տեսել։ Հայրը կամ չափալախել է, հափշտակել է, կամ էլ ընդհակառակը շփացրել է, երկու ծայրահեղություն։ Երևի չեն տեսել ինչ է հայրական հանդիմանությունը, կշտամբանքը, մարդիկ ծանոթ չեն։ Մտածում են հայրը կամ պիտի ապտակի, հա, կամ պիտի շփացնի, երես տա։ Երևի այդ երկու ֆունկցիաներն են տեսել։ Մենք վերջին երկու տարում սկսեցինք իրար չսիրել կամ ատել, թե վաղուց չէինք սիրում։ Մենք քրոնիկ այդ հիվանդությամբ տառապել ենք եւ տառապում ենք, բայց վերջին երկու տարում դա խիստ բևեռացվեց։ Դարձավ պետական քաղաքականություն։ Պետական քաղաքականություն դարձավ։ Սևերի եւ սպիտակների բաժանում, այս բևեռացումը, ինչ-որ վրեժ լուծելու ձգտումներ, ինչ-որ չգիտեմ ինչ, չգիտեմ այ նախկիններ, հետոներ, այսօրվաններ, երեկվաններ, ում էր պետք սա, ու ինչի հասցրեց, ինչի հասցրեց։ Ես երկու տարի առաջ, երբ որ սկսվեց այս սևերի եւ սպիտակների, չէի ասում մի արեք։ Չէի ասում մի արեք։ Այն դեպքում, երբ որ ես միշտ եղել եմ նաև նախկիններին քննադատողը։ Երբ որ իրենք իշխանության էին, բայց ընկնելուց հետո ընկածին չեն խփում։ Հասկանում եք։ Ես քննադատել եմ Սերժ Սարգսյանի իշխանությունը, հանրապետականների իշխանությունը, երբ որ իրենք թամբի վրա էին, երբ թամբից ընկել էին, ես նրանց հասցեին որևիցե կշտամբանք ասել եմ։ Ես քննադատել եմ Ռոբերտ Քոչարյանի իշխանությունը, երբ որ իշխանություն էր, բայց երբ որ Ռոբերտ Քոչարյանը թամբից ընկել է, ես նրան քննադատել եմ, ընկածին չեն խփում։ Հասկանում եք։ Այո, կարող է, կարելի է նաև դրանից հետո իրենց մեղքերը ասել, որ այս բան սխալ եղան եւ դրա համար այս ինչ բանը այսպես ծուռ գնաց եւ այլն։ Բայց ինչ որ ընկնել, հալածանքներ, քաղաքական հետապնդումներ, սևերի սպիտակներ, այդ ու Քոչարյանի ժամանակ, այդ ու Սերժի ժամանակ, այդ ու այն ինչի ժամանակ, այդ Պողոսի ժամանակ, Պետրոսի ժամանակ, ինչպես կարելի էր այսպես, ինչպես կարելի էր մսխել, երբ որ երկու կողմից թշնամիների արանքում հյուսիսն ու հարավն էլ դեռ հայտնի չէ, բարեկամ են թե ինչ, ինչպես կարելի էր այս օրին հասնել եւ հետո ասել ես մեղավոր չեմ։ Բա ում աջերն են մեղավոր։ Ինչ է նշանակում ես մեղավոր չեմ։ Ես կարող եմ իմ տեղում մեղավոր զգալ այս ամեն ինչի համար եւ գլխավոր գերագույն պատասխանատուն ասի ես պատասխանատու եմ, բայց ես մեղավոր չեմ։ Ինչ է նշանակում պատասխանատու եմ, բայց մեղավոր չեմ։ Էս ինչ աբսուրդ է։ Էս ինչ հանելուկ է։ Մարդ, որ պատասխանատու է, բայց որ մեղավոր միևնույն ժամանակ մեղավոր չէ, նախկիններն են մեղավոր։ Է նախկինները չծորագրեցին, նախկինների օրոք մենք ընդամենը 800 հեկտար կորցրինք։ Ես նախկիններին կարող եմ մեղադրել նախկինների մեղքերի համար, բայց հայրենիքի կորստի համար չեմ կարող մեղադրել։ ամեն մեկից իրենն է պահանջվելու։ Հասկանում եք։ Ուրիշի մեղքը ուրիշից չի պահանջվում, ուրիշի մեղքը պահանջվի հենց իրենից։ Ավարտում ենք, մի քանի րոպե։ Ինչ ելքեր եք տեսնում։ Ոնց դուրս գալ այս վիճակից։ Առաջին քայլը Փաշինյանի հրաժարականն է։ Ելքը նախ եւ առաջ այն առաջին պատասխանատուն չպիտի բևեռացնել արդեն մեկ ամիս։ Պիտի ասել ներողություն, ես գնում եմ։ Ասել ներողություն, ես գնում եմ, ժողովուրդը կսթափվեր, դուրս կգար այս շոկային իրավիճակից, հա։ Էլի իրենց կուսակցություններ, քայլողների, չքայլողների կուսակցություններ, չգիտեմ, թող հավաքվեին, ընտրեին նոր իշխանություն, նոր կառավարություն, փորձեին շտկել իրավիճակը։ Որովհետև այսօր իրավիճակը այնպիսին է, որ գրեթե անշտկելի է։ Եվ ով է մեղավոր։ Մեղավոր է երևի Շիրակի թեմի առաջնորդը, որ չի մասնակցել հոգեհանգստյան արարողությանը։ Այն բանի համար, որ Քարվաճառը եւ Բերձորը հանձնվել է, երևի ես եմ եղել մեղավոր, որովհետև դեկտեմբերի 7-ին չեմ մասնակցել հոգեհանգստյան արարողությանը։ Ահավասիկ եւս մի քավության նոխազ։ Այնինչ պետք է պահանջվեն նրանից, ով 2.5 տարի առաջ ստանձնեց այս նավի նավապետությունը եւ խորտակեց այն։ Եվ ինչ է նշանակում ասել, ես եմ նավապետը, բայց մեղավորը, գիտեք, ուրիշն է։ Ելքը նախ պետք է իրավիճակը փոխվի, որպեսզի հասկանանք ելքը որտեղ է։ Այնպիսի մի փոսի մեջ ենք, որ ելք չի երևում։ Դրա համար պետք է լինես այդ կոստյումի մեջ, ժամանակին ասում էին սուպեր վարչապետական կոստյումի։ Այդ սուպեր վարչապետական կոստյումի մեջ պետք է լինես, որ հասկանաս որտեղ է ելքը։ Ես իմ Շիրակի թեմի առաջնորդի կոստյումի մեջ կամ սքեմի մեջ չեմ կարող տեսնել ելքը։ Եւ դժվար է, եւ անհնարին է, ինչ էլ որ ասեմ, տեսություն է լինելու։ Բայց որ բարոյական եւ բոլոր հարթությունների վրա այն անձնավորությունը, որը պատասխանատու է, իր ասելով պատասխանատու է, բայց նույնիսկ մեղավոր չէ իր ասելով, պիտի հեռանա, որպեսզի տեսնենք, զուլալվի, պարզվի, աչքներս պարզվի, տեսնենք, թե ուր ենք գնալու եւ ինչ ենք անելու։ Է, կանգնել է բեմերս, փակել է մեր տեսադաշտը, չենք տեսնում ոչինչ։ Ոչ դիվանագիտական հարաբերությունների գոյությունից, չգոյությունից ենք տեղյակ, ոչ տնտեսության իրավիճակից ենք տեղյակ, ոչ բանակի լինել չլինելուց ենք տեղյակ, ոչ ուժային կառույցների լինել չլինելուց ենք տեղյակ, օրը մեկ ուժային կառույցի ղեկավար է փոխվում պատերազմական իրավիճակում գտնվող երկրում։ Հասկանում եք ինչ փոսի մեջ ենք, ինչ անդունդի մեջ ենք։ Երևի բոլորս հասկանում ենք, բացի նրանից, որ պետք է հասկանա։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Խնդրեմ, Աստված պահապան մեր երկրին։ Աստծո կամքով, շնորհակալություն Սրբազան, հարգելի հեռուստադիտողներ, Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջաբահյանն էր 24-ի հյուրն այսօր, շնորհակալ ենք նաև ձեզ ուշադրության համար։